խնդրի առաջացել տեղադրում։ Խնդիրը առաջացել է ուզորի համար, ասում են այս ուզորը դուր չի գալի մեզ։ Ո՞վ է ասել կոնկրետ։ Ինձ կոնկրետ ասել է ճարտարապետն առանց նայելու։ Ճարտարապետն ո՞վ է։ Պարոն Ասլանն ասում, չգիտեմ, թե Ասլանն ասում, չգիտեմ, իմ հետ չի խոսացել, զանգում եմ 2:40 ատբոյ տալի։ Ինչ Երաբլուրի ճարտարապետը։ Երաբլուրի գլխավոր ճարտարապետը, հա։ Դաժե կարային ասեմ, բան արեք։ Մի փոխեք, ես գիշերը կփոխեի։ Կարային ասեն թաց դրեք Չերեվա այդ ուզորները։ Կարային ասեն 3 ժամով դնեն ձեր միջոցառումն արեք, որ հայտարարություն չլի, էլի փոխեք։ Ինչ ասեն, ես կհամաձայնվեի։ Մենակ պաշտպանության նախարարի ոտին բան չկսվեր, բայց բերին դեմարին, որ արդեն էլ ճարճիկա է ստանում։ Այսինքն երբ են ձեզ ասել այդ մասին։ Այդ մասին ինձ ասել են 2:30 առաջ, որ չի կարելի, երեկել վերջի բանը լրատվության Ալթունյանի տեղակալ ասեց, որ կգա, կչարչարվենք, որպեսզի դնենք, երեկել եկան այնտեղ պարոն Խաչատրյանը, հետ խոսացինք, բան մի խոսքով տեսանք, որ պատա չի լինում, չի լինելու։ Նշում եք 2:30 օր առաջ են ձեզ տեղյակ պայլից, դուք երբ եք ներկայացրել։ Ես դիմումը ներկայացրել եմ 3 ամիս առաջ, դիմումը եղել է 3 ամիս առաջ, թույլատրությունը ես չեմ իմացել, որ կարելի է բան անել։ Ինչ որ էս պրոբլեմներ պետք է լինի, չեմ իմացել։ Ինձ կարային բան անեն, ես պաշտպանության նախարարին որ նամակ եմ գրել, ես նեղել պարտավոր չեմ, ինչ որ մի վարչության պետի նամակ գրեմ, նեղել ինչ որ մի գլխավոր ճարտարապետի նամակ գրեմ, ես ով եմ, ես այն նախարարին գրել եմ, շատ հարգանքով ասել է դրական լուծում տվեք, ես չէի կարա միջև հավաքարար նամակ գրեմ, թե տենամ ով ինձ ինչա թույլ տալու ցույց տալու։ Նախարարությունում տեղյակ են, նախարարությունը ինձ լրատվություն այսօր ուղարկել, նախարարությունը ինձ լրագրողներ ա ուղարկել, նախարարությունից թույլատրել ա որպեսզի տեղադրեմ, բայց չեղա, պատ։ Ասում են ուզոր ենա, ուզոր ենա կտենակ։ Որևէ պատասխան նախարարությունը չի տալիս, որ Երաբլուրում թույլ չեն տալիս, ինչի՞։ Թույլ են տալի, ես հլա չեմ հասցրել դրանք հարցնել։ Ես ուղղակի բերել եմ այստեղ կանգնացնեմ, ես իմ հյուրերի աչքերին պարզացքով նայեմ ու նոր արդեն դրամասին կխոսամ, ես բան չեմ ասել հլա ոչ մեկի։ Հլա նույնիսկ երևի նախարարը չգիտի, որ ասենք պտել է։ Նախարարին կֆիդայի թորա, իր պապերյան ու իր մեջը չի կարա սա ոնց հենց ասի դելա։ Պետք է ասի հա խի, կանեի, կփոխեի, ես գիտեմ, նա չի որ են մարդը պտի ասի դելավա, չթողեցիք, որ աղբյուր սերոպիսոս է մայրիկի նկարը դնեն։ Ինչ կլեր դնեին, կփոխեինք, կքանդվեր աշխարը։ Իսկ փորձել են ճարտարապետները միմյանց։ Ոչ մեկ ասեմ, հետս չեն խոսում, հետս չեն խոսում։ Իրեք բառեն ասում, ատբոյ եմ տալու, ատբոյ եմ տալի, խոսում եմ ես էլ մեծ ինքնասիրություն ունեմ։ Ամենայն դեպս իրանց ինքնասիրությունից իմ ամելի շատ մեծ է։ Ինչու որոշեցիք նշանը դնել, որի պատճառով հիմա տասնքիներն առաջացել։ Ես այդ նշանը համարում եմ, որ դա մերն է, արիական նշանն է, երբ որ այդ խորհուրդը անում ենք մեր մեջից, մեր զինվորը վատակարվում է։ Եթե գերմանացիները իջարն են օգտագործել, դա չի նշանակում, որ մենք մեր ունեցածից պետք է հարազարվում։ Ձեզ նախապես ասել էին, որ տենց խաչ պիտի լինի, դուք էքսիզը ներկայացրել էիք, թե սա ձեր այնպես իմպրովիզն է։ Ես բաննապես, ես սա եմ մտածել ու գտնում եմ, որ ճիշտ եմ մտածել։ Համաձայնեցրել էիք պատվիրատուի հետ։ Իմ պատվիրատուն եղել է Սերյանը, Չիլենկարը։ Ես էլ սենց եմ մտածել ու մի քիչ էլ մտածել եմ, որ խաչքարի հետ ներդաշնակություն ունեմ։ Այսինքն խոսան իրար հետ, փորձել եմ շնչառություն տամ։ Եթե Ասլանը, այսինքն Առուտը, թուրքերեն Ասլան ասում են, մեծացել է ու մեծամտացել ու կարա չարախոսի, թող չարախոսի, դա ինձ չի անհանգստացնում, պրոֆեսիոնալ առումով են ճիշտ մոտեցել, հոգեբանական առումով են ճիշտ մոտեցել։ Գլխավոր ճարտարապետը չպետք է մեծամտանա ու չարախոսի։ Նա արդեն տարիքի։ Հիմա գլխավոր ճարտարապետ մենք ում նկատի ունենք, մի հատ խնդրում եմ հստակեցնենք, էլի։ Բան են, Ասլան են, ազգանում չգիտեմ։ Այսինքն Երաբլուրի գլխավոր ճարտարապետը։ Ես իր գործերը հավանում եմ, բայց չի նշանակում բոլորը իր ձեռագրով պետք է աշխատեն։